սկիզբը լավ, համարձակ սկսել։ Առաջին անգամ եմ օպերայի բեմին բարձրանում Արամ Խաչատրյան մեծ համերգասրահում։ Շատ մեծ սպասելիքներ ունեմ, որ համերգը շատ լավ կանցնի ու մենք հաճույք կպատճառենք հանդիսատեսին և բոլորը մեր մասին կխոսեն։ 2 տարի այդպես նվագում եմ թավջութակ։ Այսօր շատ լավ եմ տրամադրվել, գործիքս էլ շատ եմ սիրում։ Ես շատ լավ տրամադրությամբ եմ բարձրանալու, որտեվ դա իմ համար մեծ պատիվ է, որ ես նվագելու եմ հայտնի թավջութակահարի հետ։ Դասերը շատ շատ հետաքրքիր անցան, բավականին էմոցիաներով լի 2 ամիս էր։ Գրեթե բոլոր դպրոցները Երևանի այցելելն էր, որը շատ հետաքրքիր էր և շատ հետաքրքիր էր ինձ ծանոթանալ մեր ապագա թավջութակարների հետ, մեր մայրաքաղաքի և իհարկե արդեն հետո աշխատանքը մոտ 40 ընտրված երեխաների հետ։ Ինձ թվում է իրանք նոր բաներ բացահայտեցին, ես շատ նոր բաներ բացահայտեցի և շատ հետաքրքիր անակնկալներով լի ծրագիր ենք այսօր մենք պատրաստել։ Երեխաների երաժշտական ապագան շատ լավ մասնագետների ձեռքում է և արդեն այդ update-ը եղել է։ Հիանալի նախաձեռնությունը, փայլուն։